Անձրևաորդ, մի ճիճու, մանկուց աբիժնիկ մի ստահակ, մի շարքային աքլոր կռվացնող, ով ատում էր մարդկանց եւ որոշեց անել այնպիսի բան, որ պատմության մեջ իր անունը մնա, եւ ավելի վատ բան մտածել, քան այրել Արտեմիսի տաճարը, այդ աբիժնիկ, մանկուց աբիժնիկ ստահակը, այդ անձրևաորդը, այդ ճիճուն մտածել չկարողացավ։ Դա Հերոստրատն էր, ով այրեց Արտեմիսի տաճարը։ 21-րդ դար, Հայաստան։ Կապիտուլյանտների այս ռեժիմը, կոլաբորանտների այս ռեժիմը, ով հանձնեց Արցախը, ով Հայաստանի պետականությունը հասցրել է պետականակործանման կարմիր գծի շեմին, որից անդին այլևս մենք կհասնենք անդառնալիության կետին, սրբազան պատերազմ է հայտարարել հայ առաքելական